Տիկին Բակունց արդյոք մտահոգիչ է կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային իրավիճակը հանրապետությունում։ Այո, ցավով պետք է նշեմ, որ մտահոգիչ է, ինչպես մենք անընդհատ նշում ենք վերջին ամիսների ընթացքում, որ հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի կայուն աճի փուլում ենք, այդպես էլ դեռ շարունակվում է, դեպքերը աճում են, մենք յուրաքանչյուր ուրեմն շաբաթից շաբաթ դեռևս աճ ունենք դեպքերի աճ նախորդ ժամանակաշրջանի համեմատ։ Իսկ որ շտամն է ավելի տարածված, որքանով է ճիշտ տեսակետը, որ ալֆա շտամն արդեն Հայաստանում չի տարածվում։ Մենք առողջապահության նախարարությունը իր համագործակիցների հետ հետազոտություններ է արել նմուշների մեր երկրում ուրեմն ընտրակային հետազոտություն եւ եթե նախկին ասենք ապրիլ ամսվա ընթացքում դեռևս գրանցվել է ալֆա շտամի շրջանառություն, ապա վերջին ամսվա օգոստոս ամսվա տվյալներով այլևս այլ շտամ չի հայտնաբերվել։ Բոլոր հայտնաբերվածների պարագայում եղել է դելտա տեսակը։ Իսկ ինչով է վտանգավոր դելտա տարբերակը եւ ինչպես է այն դրսևորվում։ Տեսեք, դելտա տարբերակը կորոնավիրուսն է նույն, սակայն դելտա տարբերակը նախ շատ ավելի վարակիչ է, ինքը շատ ավելի մարդ է վարակում, քան վարակում էր օրինակ ալֆա շտամը։ Եթե ալֆայի պարագայում ասում ենք, որ մեկ հիվանդանձը կարող է վարակել 4-ից 5 անձի, ապա դելտայի պարագայում դա այդ թիվը 7-ից 8 հոգի է, այսինքն մեկ հիվանդ անձը կարող է վարակել 7-ից 8 անձի։ Սա առաջինը։ Երկրորդը, դելտա տարբերակի հիվանդությունը ավելի արագ է ընթանում, միջինում եւ ավելի անսպասելի եւ արագընթաց բարդություններ է առաջացնում։ Երրորդ առանձնահատկությունը դելտային է, որ մենք եւ դա մեր մոտ ենք արձանագրում Հայաստանում նկատի ունեմ ջահելած տարիքը հիմնական հիվանդացող կամ հիվանդ անձանց տարիքային կազմը փոխվել է, եթե առաջ մեր մեծ մասամբ հիվանդները ավելի շատ տարիքային 50-ից բարձր տարիքային խմբերում էին, այստեղ այդ տարիքային խումբը արդեն երիտասարդներն են 30-ից 39 մինչև 40 աշխատող եւ ամենաառողջ տարիքային խումբն է ավելի շատ ախտահարվում։ Մասնագետները շատ են խոսել, բայց կրկնեմ շրջանառվող հարցը, եթե նոր շտամների դեպքում պատվաստելուց հետո կրկին վարակման վտանգ կա, որքանով է արդյունավետ պատվաստանյութը։ Տեսեք, պատվաստանյութերի արդյունավետության համար մի քանի չափանիշ կա եւ մեր իմունիտետն էլ կա ստերիլ իմունիտետ, ստերիլացնող իմունիտետ եւ կա ոչ ստերիլացնող իմունիտետ։ Պատվաստումների հիմիկվա պատվաստումները մեզ մոտ առկա եւ գոյություն ունեցող պատվաստումները արդյունավետ են հիվանդության ծանր, ծայրահեղ ծանր եւ մահվան ելքով դեպքերի պարագայում։ Ամբողջ աշխարհի պրակտիկան ցույց է տալիս, որ դելտա շտամի պարագայում պատվաստված եւ նորից վարակված անձանց շրջանում ծանր դեպքերը, այսինքն այն դեպքերը, երբ մարդը ստիպված ստանում է ինտենսիվ բուժում, ռեանիմացիա կամ մահանում են, չնչին են 95-ից 98% այդ ծանր հիվանդների ամբողջ աշխարհում դելտայի պարագայում չպատվաստված անձինք են։ Դա մեզ հնարավորություն է տալիս ասելու, որ մեր պատվաստումները պաշտպանում են հիվանդության ծանր ընթացքի, ծայրահեղ ծանր ընթացքի եւ մահվան դեպքերի պարագայում։ Ինչ վերաբերվում է կրկին վարակվելու մասին, ապա շատ պատվաստանյութեր կան պրակտիկայում այլ հիվանդությունների, որոնք եւս ամբողջապես ստերիլ իմունիտետ չեն առաջացնում, որպես օրինակ կարող են բերել գրիպի վակցինան, որը որ մեծ հաջողությամբ կիրառվում էր եւ մեր երկրում եւ ամբողջ աշխարհում, որի դեպքում մենք ասում ենք դուք 80%-ով չեք հիվանդանա, եթե հիվանդանաք էլ հիվանդությունը կտանեք թեթև, չեք ունենա բարդություններ, չեք ունենա կյանքին ուրեմն վտանգ ներկայացնող իրավիճակներ, այդպիսով կպաշտպանեք ձեզ մահից, հաշմանդամությունից եւ այլ բարդություններից։ Նույնը կովիդի պարագայում է։ Մեկ անգամ եւս նշեմ, կովիդի պատվաստումները պաշտպանում են մեզ ծանր հիվանդության ծանր, ծայրահեղ ծանր դեպքերից, մահվան ելքերից, բարդություններից, հաշմանդամությունից հետագա
երկարատև կովիդից, երկարաժամկետ բարդություններից եւ հետագա խնդիրներից։ Տիկին Բակունց, հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնող կարգավորումով աշխատողը պետք է ներկայացնի կամ պատվաստման սերտիֆիկատ, կամ ՊՇՌ թեստ։ Եթե պատվաստվողն էլ է վարակման ենթակա, ինչու նա էլ թեստ չպիտի հանձնի։ Տեսեք, այդ միջոցառումը, որի մասին դուք խոսում եք, կիրառվում է շատ երկրներում եւ հենց հիմա էլ եւ մեր տարածաշրջանի եւ այլ երկրներում ամբողջ աշխարհում լայնորեն կիրառվում է եւ իր արդյունավետությունը ապահովել է։ Ինչու՞մն է իմաստը։ Մենք ասում ենք, որ աշխատավայրերում, որպես այն տարածք, որտեղ ամենաշատը շփվում են մարդիկ եւ աշխատում են, ուզեն-չուզեն պետք է շփվեն, մենք պետք է ապահովենք անվտանգ պայմաններ, այսինքն պետք է այնպես անենք, որ աշխատավայրում մարդու առողջությունը հնարավորինս պաշտպանված լինի, այդ թվում կովիդով վարակվելուց։ Դրա համար տեստավորումը մեզ գալիս է ասելու, որ այն անձով տեստավորվել է եւ ունի բացասական պատասխան, ինքը չի վարակի իր շրջապատը։ Ինչ վերաբերվում է պատվաստվածներին, ապա վերջին գիտական հետազոտություններ են հրապարակվել, շատ թարմ եւ լուրջ գիտական հանդեսներում, որոնք ասում են, որ պատվաստված անձը նույնիսկ այն դեպքում, երբ որ ինքը վարակվում է, միևնույն է, քանի որ ինքը արդեն պատվաստված է ունի հակամարմիններ, իր մարմնում վիրուսի քանակը ավելի ցածր է վիրուսային, այսպես ասած, ծանրաբեռնվածությունը, քան չպատվաստված անձի մոտ։ Եվ դրանով իսկ պայմանավորված, նույնիսկ եթե ինքը վարակում է, ինչ որ կարող է վարակել, միևնույն է իր արտազատած վիրուսի քանակն էլ համապատասխանաբար ավելի քիչ է, քան մյուս անձանց։ Դասախոսները պարտավոր են, իսկ ուսանողները ոչ։ Տնտեսվարողները եւ պետական հիմնարկները պարտավոր են, իսկ նրանց հաճախորդներից շատերը ոչ։ Ինչքանով այս հրամանագիրը կլինի արդյունավետ կորոնավիրուսի դեմ այս պարագայում։ Պարտավոր են, մենք եկեք հասկանանք ինչ են պարտավոր անել։ Պարտադիր պահանջը թեստավորումն է։ Պատվաստված լինելը այդ պահանջից բացառություն է ենթադրում։ Այսինքն պարտավոր են թեստ ներկայացնել, ոչ ոք պարտադիր չի պատվաստվում։ Սա առաջինը։ Երկրորդը, երբ որ պատվաստվում են մարդիկ, ինչքան շատ պատվաստված անձ ենք ունենում, այնքան շատ պաշտպանված ենք լինում եւ այդքան մենք վարակման ճանապարհը կարողանում ենք փակել, իր ուղիները նվազեցնել։ Եվ այսպես ասած, այդ բանը, պատվաստման շղթան կոտրել։ Ինչու են պարտավոր աշխատողները, որովհետև այցելուն կարող է եւ չայցելել, կարող է չգնալ խանութ, նախընտրել, ասենք, պատվիրել տուն, օրինակի համար, կամ ինչ որ բաներից ինքը այլընտրանք ունի, բայց երբ որ մարդ աշխատում է, իր աշխատատեղում աշխատում է, ինքը այլընտրանք չունի, ինքը պետք է գա եւ պետք է աշխատի, դա իր ապրուստի միջոցն է։ Այդ իսկ պարագայում առաջինը ով որ պաշտպանվում է այստեղ, դա աշխատողն է։ Պատվաստվելով աշխատողներին, դա կլինի դասախոս, դա կլինի այլ խանութ, սպասարկող անձնակազմ։ Մենք միաժամանակ պաշտպանում ենք նաև իրենց այցելուներին, որովհետև այցելուն հոկտեմբերի 1-ից հետո մտնելով ինչ-որ միտեղ, հրամանը ուժի, ինքը արդեն կարող է ավելի վստահ լինել, որ իրեն սպասարկող անձը վարակիչ չի եւ ինքը այնտեղ գնալուց չի վարակվի։ Իսկ ինչպես կարող են քաղաքացիները ծանոթանալ, թե որ հիվանդությունների դեպքում չպետք է պատվաստվել։ Արդյոք այդ ցանկը վերջնական է թե կարող։ Ուրեմն ցանկը հաստատված է նախարարի հրամանով, այդ հրամանը հրապարակված է, կա եւ մեր կայքում եւ Արլիս համակարգում։ Պատվաստման նկատմամբ գոյություն ունեն բացարձակ հակացություններ, եթե մարդու մոտ կա առաջի պատվաստումից կլինի ալերգիկ ռեակցիա կոնկրետ այդ պատվաստման բաղադրիչների նկատմամբ։ Դրանից բացի կան ժամանակավոր հակացություններ, որի մեջ մտնում են տարատեսակ հիվանդություններ, այնտեղ թվարկված է սրացման փուլում, միայն սրացման փուլում։ Եթե մարդ ջերմում է, եթե մարդ հիվանդ է այդ պահին, այսինքն այնքան հիվանդ է, որ սուր փուլում մարդ պետք է բուժվի, դա ժամանակավոր հակացություն է, լավանալուց եւ որոշ ժամանակ անցնելուց հետո քրոնիկ հիվանդները հակառակը որպես ռիսկի խումբ նույնիսկ ցուցված է ցանկալի է որ պատվաստվեն օր առաջ, որովհետեւ
Աստված չանի վարակվելու դեպքում իրենց մոտ եւ դիմանդությունը շատ ավելի ծանր կարող է ընթանալ եւ կարող է շատ ավելի անդառնալի փոփոխությունների բերել։ Իսկ ով է պատասխանատվություն կրում միջ պատվաստվելը դրա մասին տեղեկացնել պացիենտին։ Օրինակ, շարժական կետի բժիշկը որքանով է պատասխանատու, որպեսզի ներկայացնի, որ օրինակ դու ունես այս հիվանդությունը, կարող ես չպատվաստվել։ Տեսեք, մենք արդեն ասեցինք, չէ, որ մենք ունենք երկու տեսակի հակացություն՝ բացարձակ եւ ժամանակավոր։ Բացարձակը կոնկրետ պատվաստանյութի բաղադրիչների նկատմամբ պատվաստումն է, որը կարող է ի հայտ գալ միայն առաջին նվագը անելուց։ Եվ կապ չունի շարժական կետի թե պոլիկլինիկայի պատվաստող բուժանձնակազմը շատ լավ գիտի հնարավոր ուրեմն բարդությունների ինչով կլինի եւ ունի այն առաջին օգնության գիտելիքն ու պաշարը, որը պետք է տեղում անի։ Ինչ վերաբերվում է այլ հիվանդություններին, մենք հենց նոր ասեցինք, որ մենք խոսում ենք սուր փուլում, սրացման փուլում չանելու, այսինքն, եթե մարդը ունի ջերմություն կամ ինքը հիվանդ է, մարդը ինքը այնպես հիվանդ է, որ ինքը բուժման կարիք ունի, եւ դա բժիշկը անպայման դա կլինի շարժական կետ թե պոլիկլինիկա, որոշակի բաներ է ստուգում, նախ ջերմաչափում են անում, ճնշումն են չափում, խոսում են բանի հետ, հա, դիմողի հետ, հարցեր են տալիս եւ եթե մարդը ինքը հիվանդ է, այնուամենայնիվ եկել է պատվաստվելու, ինքը կունենա ինչ որ ախտանշաններ, եթե չունի սրացման փուլում չի, որը որ հնարավոր է պարզաբանել։ Այլ հակացություններ այս պատվաստումները դեռ որ չունեն։ Իսկ եթե պատվաստվելուց հետո ունենա ծանր առողջական խնդիր պացիենտը, ով է պատասխանատու այդ դեպքում եւ ինչպես է պատասխանատվությունը կրում։ Տեսեք, այստեղ տարբերություն չկա, դա պատվաստում է, թե պատվաստում չէ, որովհետեւ կյանք բժշկությունը ընդհանրապես եւ մարդու օրգանիզմը շատ յուրահատուկ է եւ կարող է մի մարդ, ինչ որ մի բուժման տեսակից, որ 1000 մարդիկ հանգիստ տարել են, որևէ խնդիր չեն ունեցել, իր մոտ խնդիր առաջանա։ Եվ այստեղ խնդիրը ոչ թե խնդիրը առաջացավ ով է մեղավոր, այլ արդյոք այդ ամեն ինչ ճիշտ էր արվել եւ այդ խնդիրը առաջացավ։ Եթե ինչ որ մեկը ունեցել է ջերմություն, ունեցել է ախտանշաններ, այնուամենայնիվ ուշադիր չեն եղել, չգիտեմ ինչ պատճառներով կամ չեն ու սխալ են ինչ որ արել, բուժօգնություն տրամադրելուց կապ չունի, դա պատվաստման մասն ենք խոսում, թե այլ։ Դա յուրաքանչյուր դեպքում պարզելու բան է։ Եթե որևէ նման բան չի եղել, բայց ինչ որ մի օրգանիզմ կլինի, ինչ որ մի մարդու տարբեր ձևով է տարել այդ նույն բժշկական պրոցեդուրան, այստեղ պատասխանատվության մասին մի քիչ տեղին չի խոսելը։ Նույն կարող եմ ձեզ օրինակ բերել, նույն ամենա այսպես պարզ համարվող, հա, կույրաղիքի հեռացման վիրահատությունը ամեն մեկը յուրովի է տանում, չնայած նույն խիրուրգը վիրահատում է նույն ձևի բոլորին։ Այնպես որ մարդու օրգանիզմի առանձնահատկությունը չի կարելի մոռանալ եւ խառնել այլ բաների հետ։ Դրա համար ուզում եմ ասեմ, որ այդպես պատասխանատվություն կրելը բժշկական ոլորտում մի փոքր այլ ձևով է, դա շատ բարդ եւ շատ բազմաշերտ հասկացություն է եւ այդպես միանշանակ չի կարելի նման հարցին պատասխանել։ Հիմա խորհուրդ մասնագետից ինչպես ընտրել պատվաստանյութը հաշվի առնելով անձի առողջական տարբերությունները, առաջնահատկությունները։ Տեսեք, մեր երկրում առկա պատվաստանյութերի պարագայում նախ իրենք իրար բավական նման տեխնոլոգիաներով, նման մոտեցումներով պատվաստումներ են, սա առաջինը, երկրորդը նրանք բոլորը անցել են համապատասխան թույլատրված են օգտագործման համար եւ այդպիսով անվտանգ են։ Ինչ վերաբերվում է նախասիրությունը կամ առողջական վիճակից, դրա մասին էլ բազմաթիվ խոսվել է, եթե անձը ունի հակացություն ժամանակավոր սրացման փուլ, ապա որևէ այլ ինչ որ ցուցանիշ չկա, որ այդ ցուցանիշի վրա հիմնվելով պատվաստանյութ ընտրես կամ չընտրես կամ հրաժարվես։ Եթե սուր փուլում եք, ոչ մի պատվաստում պիտի չանեք, մինչև այդ սուր հիվանդությունը չանցնի։ Բայց եթե դուք սրացման փուլում չեք, առողջ եք եւ ուրիշ խնդիր չունեք, բոլոր պատվաստումները հավասարաչափ կարող եք ընտրել։ Դա արդեն ձեր նախընտրության խնդիրն է։ Եվ վերջին հարցը, ունեք կանխատեսումներ, թե ինչպես կփոխվի համաճարակային պատկերը հոկտեմբերի 1-ից հետո։
Կանխատեսում մենք այս միջոցառումների պատշաճ կիրառման դեպքում մենք ակնկալում ենք, որ աճը պետք է կամաց դադարի։ Պատվաստումը իրականացնելու դեպքում ինչքան այստեղ մի օրինաչափություն կա ամբողջ աշխարհով, ինչքան շատ մարդ կպատվաստվի, այնքան արագ այս համաճարակը կնվազի, վարակվիկ դեպքերը կնվազեն, հիվանդների քանակն ու մահերը, ամենակարևորը ծանր հիվանդներն ու այս անդառնալի կորուստները կնվազեն եւ մենք կկարողանանք մի փոքր թեթև շնչել։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, որpիսի մենք լինենք հանգիստ, մեր բնակչության պատվաստվածության տոկոսը պետք է լինի շատ բարձր, 80-90% պիտի լինի պատվաստված, որ նույնիսկ կրկին վարակվելու դեպքում ինչ որ մեկը վստահ իմանա, որ ինքը պաշտպանված է ծայրահեղ ծանր մահացու եւ դեպքերից։